Ընտրեք այն սեղանը, որի շուրջ չեիք նստի եւ բացայտեք ձեր սթրեսի պատճառը։ Եթե չեիք ցանկանում նստել համար առաջին սեղանի շուրջ, վերջերս դուք շարունակաբար սթրեսային վիճակում եք գտնում ձեր հարաբերությունների մասին անհանգստանալով։ Գուցե խնդիրը կոնկրետ մեկի հետ է, եթե այդպես է, ապա խորհուրդ է տրվում նրա հետ անկեղծ խոսել եւ պարզել ամեն բան։ Եթե չեիք ցանկանում նստել համար երկու սեղանի շուրջ, ձեր սթրեսային վիճակի պատճառը հոգնածությունն է։ Դուք միշտ ամեն բան անում եք լավագույն ձևով, սակայն այս պահին դուք պարզապես հոգնել եք։ Եթե չեիք ցանկանում նստել համար 3 սեղանի շուրջ, դուք մշտապես կրել եք վարդագույն ակնոցներ, իսկ այժմ դրանք սկսել են ընկնել ձեր աչքերից, եւ իրականությունը սթրեսահեռույց է ձեր համար։ Եթե չեիք ցանկանում նստել համար 4 սեղանի շուրջ, ձեր սթրեսի պատճառն այն է, որ դուք շարունակ ձեզ համեմատում եք ուրիշ մարդկանց հետ։ Դուք հիանալի մարդ եք, այնպես որ սիրեք ինքներդ ձեզ։